Սկզբում 9-ը հիմա 170 աշակերտով։ Հայաստանում ֆրանսիական միջազգային դպրոցը տոնում է հիմնադրման 10 տարին։ Այդ են հուշում դպրոցի բակում փակցված լուսանկարները։ Դրանցում դպրոցի արժեքներն են աշակերտներն ու կրթական առօրյան։ Ամեն մեկը յուրահատուկ, ամեն մեկը ուրախ, երջանիկ, ինչպես կան ամենօրյա կյանքում։ Դպրոցի տնորենը նախընտրեց միջոցառումը բացել Ազնավուրի ողջույնի խոսքով։ Շանսոնյան հիշեցնում է, թե ինչն է միավորում Հայաստանը եւ Ֆրանսիան։ Հայաստանում ֆրանսիական դպրոցը գեղեցիկ կամուրջ է, որը միավորում է երկու երկրների մշակույթը։ Ֆրանսերեն այստեղ բոլորն են խոսում, նույնիսկ ամենափոքրերը։ Նրանցից շատերը ֆրանսիական համալսարանի ապագա ուսանողներն են։ Լիզա Արաքելյանը հենց այստեղ է սովորել, թե ինչն է կյանքում ամենակարևորը։ Շատ կարևոր է մեզ համար սովորելը ապագայի համար եւ հիմա։ 10 տարի անց եկել է փոփոխությունների ժամանակը։ Կրթության նախարարի խոսքով դպրոցն ինքն կադրերով ապացուցել է, կենսունակ է։ Ունենք խնդիրներ, որ պետք է մենք լուծենք, սկսած Շենգայն պայմաններից, մինչև լիցենզիայի հայկական ծավալի տրամադրումը։ Դպրոցի տասնամյակի նվիրված միջոցառմանը մի քանի ամիս են պատրաստվել։ Հատուկ այսօրվա համար Միշել Լեգրանի երաժշտության հիման վրա երգ են գրել։ Վիտալի Գրիգորյան, Նարեկ Գալստյան, ժամը լրատվական